Գրքերը ելքեն դեպի արտաքին և երևակայական աշխարհ։ Պատկերացրեք, որ այդ աշխարհ տանող ճանապարհը սահմանափակ է։ Հայաստանում գոյություն ունի քույրերի և տեսողական խնդիրներ ունեցող երեխաների համար նախատեսված Բրալյան համակարգով միայն մեկ դպրոց, և այդ դպրոցի սաներն արդեն կկարողանան կարդալ իրենց սիրելի ցանկացած գիրքը Բրալյան տպիչների միջոցով։ Նիկողայոս Տիգրանյանի անվան թիվ 14 հատուկ դպրոց այժմ ունի Բրալյան դպիչներ։ Դրանք դպրոցը ձեռք է բերել Հայօգնության ֆոնդի, ԱՅՈ հարթակի, Ֆրանս Հայկական Զարգացման հիմնադրամի և Օրանժ հիմնադրամի աջակցությամբ։ Գիտնական Լուի Բրայլը ստեղծեց այն համակարգը, որով սովորում են թույլ տեսնող և չտեսնող աշակերտները։ Բրայլյան համակարգն այսօր գործածում են երկրագնդի բոլոր երկրներում։ Յուրաքանչյուր երկիր այն հարմարեցնում է իր երկրի այբուբենին։ Բրալյան համակարգը հայկական այբուբենին հարմարացրել է Նիկողայոս Տիգրանյանը, որի անունով էլ կոչվում է այս դպրոցը։ Նա հայախոս քույրերի համար նույն մեծ աշխատանքն է արել, ինչ որ Բրայլը բոլոր ազգերի տեսողությունից զրկված մարդկանց համար։ Նիկողայոս Տիգրանյանն էլ Բրայլի պես փոքր տարիքում կորցրել է տեսողությունը։ Այն ինչ որ ասենք մենք տեսնում ենք, կարող ենք հիմա տալ Բրալյան տպելու, և կարող են երեխաները ունենք դասագրքեր, որոնք Բրալյան տպագրված չեն, կարող են դաս առ դարս երեխաները տպել և աշխատել։ Մի քիչ Բրալյան գրքերի հարցն է լուրջ։ Սկզբից մտածեցինք, խոսեցինք իրենց հետ և պարզվեց, որ իրենք կարիք ունեն գրքերի, Բրալյան գրքերի, որովհետև երեխաների մեծ մասը Բրալյան գրքերով են կարդում ու Բրալյան գրքերի կարիք ունեն։ Սկզբից մտածեցինք գրքեր նվիրենք, բայց հետո մտածեցինք, որ քանի որ կրթական ուսումնական ծրագրերը փոխվում են շատ հաճախ, գրքերը ընդամենը մի 2 տարի կարող է իրենց ծառայեն, և մեր կատարած աշխատանքը մեծ արդյունք չունենա, և դրա համար միտք առաջացավ ձեռք բերել հենց Բրալյան պրինտեր, որով իրենք կարողանան արդեն իրենց գրքերը տպել առանց որևէ մեկի օգնության։ ԱՅՈ հարթակը Հայօգնության ֆոնդի ծրագրերից մեկն է և նպատակ ունի իր երիտասարդ անձնակազմով աջակցել կարիքավորներին այս կամ այն բնագավառում։ Բրալյան տպիչները հնարավորություն կտան համար 14 հատուկ դպրոցի երեխաներին հետևել ուսման բոլոր թարմացված ծրագրերին, տպերով նոր հրատարակված գրքերի Բրալյան տարբերակները հենց տեղում։ Թիվ 14 հատուկ դպրոցը միակն է, որտեղ ուսուցումը կազմակերպվում է Բրալյան համակարգով։ Դպրոցում սովորում են տեսողության տարբեր աստիճանի խանգարումներ ունեցող և մնացորդային տեսողությամբ երեխաներ Հայաստանի տարբեր մարզերից և Լեռնային Ղարաբաղից։ Այստեղ մոտ 100 աշակերտ կա, որոնց մոտ կեսը քույր է, մյուսներն ունեն տեսողության տարբեր աստիճանի խանգարումներ։ Տպիչներից կարող են օգտվել դպրոցի բոլոր աշակերտները։ Օգտագործման համար անհրաժեշտ են հատուկ հաստ թղթեր։ Չնայած մտավախություն կա, որ թղթեր ապահովելը դժվար է լինելու, ուսուցիչներն ասում են, որ տպիչները իսկապես մեծ ձեռք բերում են դպրոցի և Հայաստանի համար։ Մարիա Եղազրյան, Գևորգ Հարոյան, Civilnet.